Սասնա Ծռեր, Բ հատոր, մասն երկրորդ, խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ժ. Ե. Պատում, Տղա Դավիթ, պատմեց Ալո Դավթյանը, գրի է առնված 1913 թվականին։ Տղա Դավիթ և աղջիկ Խանդութ։ Դրա ձեն տարածվավ մեջ յոթն թագաւորների հողի մեջ։ Ձեն եկաւ խասաւ Խանդութ խանմին։ Խանդութ խանում ասաց. «Ինչ անեմ, որ էնի մեկ քաշեմ, բերեմ էստի, իմանամ ինչ թավուր տղամարդ է, իմ պնչին կգա, թե ոչ»։ Խանդութ խանում մեկ օր նստեր էր փանջարեն, տեսավ, որ մի հատ աշըղ սազ թևին եկաւ, որ ընցներ, ասաց. «Աշըղ, մե էստեղ արե»։ Աշըղ գնաց, ասաց. «Աշըղ, ինչ մարդ ես»։ Խանում ասեց. «Մահլում է քեզի, քեզի նման խանմներին, չոչ մարդերին մի քիչ դովրան անեմ, փող հավաքեմ»։ Ասաց. «Քե մի բան ասեմ, աշըղ, իմ խոսք կանես»։ Ասաց. «Խանում, ասա տեսնամ»։ Ասաց. «Որ էթաս Մսր Դավիթ թագավորի մոտ, որ էնի գլխանց հանես, բերես ըստե, լեզուդ ինչ կտրի կտամ»։ Ասաց. «Գլխիս վրա, խանում»։ Աշըղն ընկավ ճամբաղ, եկավ մինչև հասավ Մսր։ Թագավորի պալատն հարցրեց, գնաց ենտի։ Երեկվան վազիր վաքիլ հմեն դիվանխանեն լցվան։ Էդի սաս հանեց, դրեց իրան ղոլթղին, յոթն օր գիշեր ցերեկ ասաց, Խանդութ խանմից ասաց։ Յոթն օր որ թմավ, դիվանխանեն ցվրվավ, ասաց. «Աշըղ, էդ ինչ թահր խանմ ա, որ յոթն օր գիշեր ցերեկ ընդուց ես ասում»։ Ասաց. «Թագավոր, Աստվածութեն որ ստեղծել ա, դու նրա խամար ես, էն էլ քյո խամար»։ Երկու հատ նոքյար խեցցրեց, յոթ տարվա մսրախարչ չէր ժողվե հալա։ Ժողվեցին, բերին եկան, տվեց, մե դաստմալ լի տվեց աշըղին, աշըղն ընկավ ճամբաղ։ Ասաց. «Աշըղ, ֆլան ամսին կամ շաբաթ կամ կիրակի իմ ճամփեն իշկա, ես նրան խոնաղ եմ»։ Աշըղն եկավ, խասավ ընտեղ, գնաց խանմի բերդ։ Ասաց. «Աշըղ, եկար»։ Ասաց. «Եկա»։ Ասաց. «Ինչ արիր»։ Ասաց. «Վալլա», ասաց, «ֆլան ամսի յա շաբաթ օր, յա կիրակի իր ճամբախն իշկա կիկամ»։ Ասաց. «Աշըղ, դու էնդենդի հալա, քեզի անումն ինչ տվեց»։ Ասաց. «Յոթ տարվա մսրախարչ չէր ժողվե, ժողվեց, տվեց էսա դաստմալ խանում»։ Ասաց. «Թող ձեռը դնե վեր պորտին, ինչը պորտը չընկել»։ Էլավ, բավական էլ փող տվեց աշըղին, աշըղ գնաց իրա բանի հետ։ Խանդութ խանում մնաց մինչև դրած ժամանակը։ Էն ամսի շաբաթ օրն որ եկավ, իրան չական դուզան տվեց, աշկերը դեղ դրեց, իշկաց ճամբաղ։ Տեսավ, կես ավուր ճամբաղ մի փիադա, մի ձիավոր գալում ա։ Ասաց. «Վալլա, եկավ»։ Էլավ կերակուրի պատրաստութուն տեսավ։ Եկան իջան բերդի դռան դեմ, քեռինցին քաշեց փայախ, զինքն էլ գնաց Խանդութ խաթունի օթախ, իրար խետ տեսնվան նստան։ Քեռին էլ եկավ, կերակուր լցին, կերան։ Մնաց չունի իրիկուն, քեռուն ասաց. «Գնա էնա օթախ, առանձին տեղ կա, քնի էնտեղ»։ Օրանց տեղն էլ միասին գցեցին։ Էլան տեղի մեջ պառկան։ Էդի մի քիչ շուլուղ արած, ձեռ պարզեց դբացոցը, ձեռը թալեց, բիլակ բռնեց, ասաց. «Չէ, պորտով դիվեր քեզ իզին է, պորտով ցածր չէ»։ Ասաց. «Ինչի՞»։ Ասաց. «Վալլա, կռիսաձոր յոթ հատ փահլիվան է եկե ինձի խամար։ Առավոտ եկավ, քեզի կսպաննին։ Ինձ էլ տասինքի լաքատա ղանջըղ, գյադին մեկն եկավ, քյո յախեն տվիր ձեռն, ինչ ասեմ»։ Էտենց որ ասաց, հետև արած պառկավ քնավ։ Առավտուն դուռ բացվավ, ասաց. «Քեռի, իմ ծին քաշե դուս»։ Ասաց. «Ջանըմ, նստի չայ խմենք, նորեն գնա»։ Ասաց. «Չէ, հիրիկվան խոսքն որ դու ասիր, յա ձի սպաննեմ, յա էդ յոթ փահլևան»։ Քեռին ծին քաշեց, էլավ խեցավ, քեռու հետ քշին գացին։ Գնաց, խասավ ձորի մեջ, տեսավ, վալլա, էնենց է, յոթ փահլիվան նստեք խոսան։ Թուրը քաշեց, յոթին էլ վիզը կտրեց, անկշներն էլ կտրեց, ճղտեց ճիպոտի ծեր, դրեց վեր իր թևին եկավ, ասաց. Դրա համար իրիկուն իմ փիլակ բռնիր, կասեր պորտով վեր քոնն է ցածր չէ։ Քշեց եկավ տան դեմ իջավ, ասաց դրա համար իրիկուն իմ փիլակ բռներ, կասեր պորտով վեր քոնն է ցածր չէ։ Քշեց եկավ տան դեմ իջավ, քեռին ձին տարավ փայախ կապեց։ Տղա Դավիթ գնաց մոտ խանդութ խանում ասաց. «Էսա չէր, իրիկուն դու ինձի չեր թողնի որ քնեմ»։ Ասաց. «Էդի քիչ բան չէր, հետ արիր, արխային կքնենք»։ Կերան, խման, քեռին գնաց ուրան տեղ պարկավ քնավ, ուրանք էլ էլան միասին պարկան քնան։ Էլի ձեռ պարզեց թեղ ցածր, ձեռ թալեց փիլակ բռնեց, հա, ասաց, էլ ինչ կա, ասաց, վալլա, լանդբա թագավորն եկել, չեմ գինա քանի խազար ջանով, զորավին չիման թափա, առավոտ եկան քեզ սպաննեն, ինձի էլի կասեն քի ղանջղի մեկը, ինչի քո յախեն տվիր եկած մի քյատի ձեռը։ Էտե խռովավ, երես արեց էն յանը քնավ։ Տղա Դավիթ մի քիչ վախեցավ, էլի ասաց, պարվի անեծքն ինձի բռնեց։ Առավոտուն լուսը բացվավ, ասաց, քյառիցին քաշի դուս։ Խանդուտ ինչքան արեց, քի նստե չայ խմե, խաց բան կեր, Դավիթ չմնաց։ Էլավ ձին խեցավ, քեռին էլ խետ քշին գնացին։ Խանդուտ խանում միտք արած քի ջանը, մստուց լավ մարդ էլ չեմ կանա գտնա։ Եսի գնաց կլի, որ լանդբա թագավոր սրան սպանի։ Էլավ զինքն էլ փահլիվանի շոր հագավ, ուրանց ձին քաշեց դուս, գուրս բռնեց ձեռքի, էթամ ետևանց միանեն էլ ես կոտորեմ։ Ափսոս է, տղա Դավիթ, միասին գնանք։ Տղա Դավթին էլ ասաց քի ճամփի վրա մի խատ հաստ ծառ կա, քո թևն ծառի վրեն ջրբի, թե որ ծառը գցիր գնա կռիվ, թե որ չջրբիր դարձի արի, մի տեղ խեցնենք երթանք, ինչը որ եկել ա թող նստի։ Տղա Դավիթ քշեց գնաց ծառի տակ իջավ, ասաց. «Քյառիցինը բռնե»։ Թուրը քաշեց կայնավ ծառի մոտ, թևեր քշտեց, կանչեց, խաց գինին մայր Աստվածածին, որ բազմացավ վեր մեր թևին, թուր զարկեց, կիսեց ընցավ, ծառ չինկավ, թևին անիծեց, քարին զարկեմ, կիսեր, կնցներ, ծառին զարկի չկիսեց, մեկ քիչ կայնավ, ասաց. «Ջանը մեկ էլ զարկեմ։ Թե ծառն գցեմ կերթամ կռիվ, թե չգցեմ, չուզեցի էն խանդուտ խանումին»։ Էլի կանչեց, խաց գինին մայր Աստվածածին, որ բազմացավ վեր մեր թևին, զարկեց, էլի կիսեց ընցավ, ծառ չընկավ, թևին անիծեց, ասաց. «Քեռիցին բեր խեցնենք գնանք, ինձի պետք չէ էն խանդուտ խանում։ Շատ օյիններ կխանե իմ գլոխը»։ Քեռին ձին բերեց, մոտացրեց, ասաց. «Երկու տարփ զարկել եմ, մինն էլ կզարկեմ, ընկավ, ընկավ, չընկավ կխեցնեմ կերթամ»։ Էլի կանչեց, խաց գինին մայր Աստվածածին, որ բազմացավ վեր մեր թևին, էլի զարկեց։ Աստծու հրամանքեն քամի եկավ, ծառ շուռ տվեց։ Նոր խեցավ ձին, խետ քեռու, քշեց ղոշունի մեջ։ Խասավ ղոշունին, խարցրեց. «Թագավոր որտե՞ղն է նստում»։ Ասին. «Հենե թագավոր, յոթ դալլակ, յոթ օր գլոխն կնդած, հալա մեկյանն են կնդած»։ Քշեց գնաց խասավ թագավորի դալլակների մոտ։ «Էй, ասաց, դալլակներ, էտենց գլոխ չեն կնդե, մե ետ կայնեք»։ Թուրը քաշեց, զարկեց, վիզը կտրեց, ասաց. «Էսենց գլոխ կկնդեն։ Նայ քի յոթ դալլակ յոթ օր միանը չեք կնդել»։ Անգճները կտրեց, զարկեց ճիպոտի ծերը, վազիր վաքիլ ասաց. «Իլլաջ ունեք, եկեք կռվենք»։ Ասաց. «Չէ, խանդուտ խաթուն հալալ քեզի համար։ Մեզի էտ էր բերել, էտ օր քյաֆին դաֆին արիր, մենք կերթանք մեր գործին»։ Քշին խետ քեռուն եկան։ Խանդուտ խանում էլավ ուրանց ձինը քշեց, քյուրզը բռնեց ձեռ, ասաց. «Էտենց երթամ, թե որ հաղթեց եկավ դեմ, մի կջրբեմ, տենամ ինչ տեսակ տղամարդ է, թե որ չեկավ, կերթամ մի տեղ կկոտորենք, դառնանք գանք»։ Եկավ, մի տեղ զատ կայնեց, տեսավ տղա Դավիթ սպաններ, անգճներ զարկեր ճիպոտի ծեր, քոլոսյան տրեր, կգա։ Պոռաց խանդուտ խանում. «Թայպիր, տես, կռիվներս կռիվ ա։ Քյուշտիբար քյուշտիբարի ըռաստ կգա»։ փահլիվան փահլիվանի ըռաստ կգա, ղոչաղ մարդը ղոչաղին ըռաստ կգա, խանդուտ խանում իսա ջանիս խամարա, մագար մուֆթայա, ընձի պետք չէ, ասաց տղա Դավիթ, գնա խանդուտ խանում փաշքաշ արի քեզի։ Ասաց, մագար քո խոշինա, քո խորխոքուն կտաս, քո խորխոքունը սկի չդպնի, թևի զորով կառնիմ։ Էտենց ասելուն Դավիթ ընկնավորվավ, գյուրս թալին իրար, ինչ որ խանդուտ խանում կթալեր, յան կթալեր, կիներ գետին։ Տղա Դավիթ կվերցներ ջանիդ հիլթան կթալեր, թալելուն էրգնքեն կբռներ խանդուտ, էն կանդար իրարու գյուրս կթալին, որ նեղանին կկայնին կասեր, խանդուտ խանում տվեր իմ քեզ, ինձ պետք չէ, քո խորխոքուն կտաս, քո խորխոքուն չի կպնի, թևի զորով կառնիմ, ասաց, արի էլ գյուրս չենք թալի իրարու, գյուլաշ կպնին, գյուլաշ կպան։ Էն ինչ խանդուտ խանում կճխտեր, չունքի չոքեր, տղա Դավիթ կխթվեր մեջ խողին, էն ինչ տղա Դավիթ կճխտեր, չունի ճաներ, խանդուտ խանում կխթվեր, նեղանար կկայներ կասեր, խանդուտ խանում փաշքաշ արեցի քեզի, քյարի, ծին բեր խեցնենք երթանք, քո խորխոքուն կտաս, քո խորխոքուն չի կպնի, թևի զորով կառնիմ, էտենց ասելուն էլի կաջղեր գյուլաշ կպնին, ջանմ, ասաց, էսի ինձի նեղացրեց։ Կանչեց ուրան Աստված, ասեց խածկինին, մայր Աստվածածին, որ բազմացավ վեր մեր թևին, ահը դլի Աստծու տակ, տփեմ գետին, չոք զարկեմ վրեն, սպանեմ նոր ելլեմ վեր, աղոթքն արեց, մի լանք տվեց, բերեց տփեց գետին, ձեռ տվեց, որ թուրը քաշե, խանդուտ խանում ձեռ թալեց, յախեն կտրտեց, ծծեր թռավ դուրս, այ ասաց, լաքյա թախանջախ, գենա ինձի ինչը խես չարչրել, ասաց, օրթում եմ կիրել կսպաննեմ էլ։ Քեռին տեսավ էդ խանդուտ խանմի ծինը թողեց, եկավ գետնեն մի ավունջ հող առավ, թալեց տղա Դավթի աչքերը, տղա Դավիթ ընկավ աչքերը ճմռելու, քեռին տղա Դավթի ծինը բերեց խանդուտ խանմին խեցցրեց, գյուրզը կապեց ձյան պոչին, թուրն էլ արեց գյամի տեղ, դրեց ձյան բերանը, խանդուտ խանում փախավ, տղա Դավիթ ընկավ ետևը, այնտեղ հասավ, որ խանդուտ խանում գլոխ կոռեց, որ իրա բերդ ընտի մտնի, թուրը թալեց բերդի դրանդին, կիսեց, բերեց ցած, ձյանից իջավ, նոր ձին քաշեց դուս, փայախ կապեց։ Եկան, միասին նստան, կերան, խման, իրիկուն պառկան քնան։ Առավոտուն էրան ձյան քաշին դուս, երկսով էլ խեցան, գացին մսր։ Գնաց, նստավ թախտ։ 7 օր գիշեր ցերեկ չրախվան արին, ուրախութեն արին, նաղարա զուռնա զարկին։ Անոնք կերան խման, միասին ծերացան։